հələ որակը նայ։ Ոնց որ սենց ուզենաս ձերտաս, չէ՞, հələ նայ։ Ինչքան լավնա որակը։ Ֆանտաստիկ է, լստեր նայ։ Ոնց իսկականից ոնց որ ուզենաս ձերտաս, հələ որակը նայ։ Ոնց որ հենց դեմը տլնի, էլի։ Հələ նայ, լստեր։ Բարոց ձեզ, հարգելի հետևորդներ, ուշադրություն դարձրեք, սա նոր տեխնոլոգիայով արտադրված հեռուստացույցա, որտեղ պատկերը այնքան իրական է, որ ուզում ես ձեռք տաս, ուղղակի ուզում ես ձեռք տաս, էլ ուշադրություն դարձեք, էլ ես վստահ եմ հիմա շատեր այդ HD-ով էլ կարողանում եք դիտել։ Տակ, մի րոպե փորձեմ հեռու գնալ, սա Samsung 65 դյումանոց Ultra HD հեռուստացույցն է, որը նոր հենց գնորդներից մեկի պատվերով է մեզ ժամանել։ Տեսնում եք, նայք, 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 ուշադրություն դարձրեք, ես հատուկ 4K վիդեո է YouTube-ով միացրած, ասեմ սա LAN-ով կպել ենք, որ բարձր արագություն ապահովենք, որտեղ բավական մեծ սիգ, բավական լուրջ սիգնալ է տալիս, էլի, Գարիկ ջան, մի փոքր էս հատված առաջ գտած, որ մի քիչ ավելի շատ լույս տեսնենք, էլի, ուղղակի։ Ահա, շատ լավ է։ Տեսել եք երբևիցե սենց պատվեր, պատկեր, պատվեր, պատկեր։ Ես վստահ եմ, որ հիմա պատվիրատուն արդեն շտապում է սրա, որովհետև իսկականից ֆանտաստիկ պատկեր է, էլի, ապահովում 4K Ultra HD Samsung Smart TV Android, դա թե ուղղակի Samsung-ի smart համակարգներ, Samsung-ի smart համակարգն է, այո, այստեղ գինը չհարցնեք, կայքում կա դրված, շատ լավ գին ունի, առաջարկը, բայց պատվերով է միայն հասանելի։ Տեսեք, ես մոտենամ, դուք ինքներդ գնահատեք որակը։ Ազնվությամբ ես հիմա դիմացնեմ, ես ոնց որ սենց այս գրավիտացիան զգամ ուղակի, ես սենց ուզում ես ձերք տաս ուղակի, այնքան հաճելի է գույները, և ինքը մեծ էլ է, տեսեք, որպեսի պատկասնեք, կողքը 55 դյումանոց ստարվին դնադրված, տեսեք, ոնց որ իրա փոքր ձակը լինի, էլի, ներեղություն արտահայտությանս համար, ոնց որ փոքրիկ ինչ-որ մի հատ սենց հեռուստացույց լինի, նիհար-միհար, բայց չափերը նույնիսկ ամբողջությամբ իմ սմարթֆոնի մեջ չի տեղավորվում, էլի, տեսեք, բավական մեծ։ Ես հիմա կամերան թեքեմ էսկոն, որ տեսնեք ինչքան մեծ է, տեսեք մի հատ ինչքան մեծ է, էլի չեմ կարողանում, ես կողքը կանգնած եմ ուղակի, չեմ կարողանում տեղավորեմ կամերայի մեջ, ինքը բավական մեծ է։ Նորից հիմա հետ թեքեմ, կներեք, համել պրիվետ ժողովուրդ, ում չեմ բարևել, բարևներ, տեսեք, որակը նայեք, իսկապես 4K, իսկապես այս պարզությունը և այս աննկարագրելի բանա։ Այս դեռ ասեմ ձեզ, այստեղ տեսակարդ դեռ չի աշխատում, այսինքն սա հենց ինտերնետի սիգնալն է, այսինքն եթե սրան այն ունեք ինչ-որ AX-ով համակարգիչ, GTX կամ RTX տեսակարդով միացվի, ինքը ավելի լավ պատկերա կարողանալու ապահովել ձեզ, այնպես որ սա դեռ ամենը չի։ Հուսով եմ հետաքրքիր էր, հարգելիներս, հուսով եմ հետաքրքիր էր, էլի կմտնենք եթեր, էլի կփորձենք ավելի հետաքրքիր բաներ ցույց տալ, ուշադրություն դարձրեք։ Այսինքն, այսպիսի հեռուստացույցով իսկապես հաճելի կլինի, էլի, ինչ-որ բան դիտել, հատկապես 4K որակով ֆիլմերը։ Եվ գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, ես ինքս աչքերի հետ կապված խնդիր ունեմ, ես մեծ հեռուստացույց երկար չեմ կարողանում դիտել, ես սրա դիմաց արդեն մի քանի րոպե եմ, աչքերս չի ցավացնում, ինչն է շատ կարևոր, էլի, սա իսկապես շատ կարևոր բան է, տեսեք, նույնիսկ ես եմ մեջը երևում, բարև ժողովուրդ ջան, տեսեք, որակը նայեք, բարերը ավելորդ են, ամեն դեպքում, տեսեք, ինչքան էլ սենց Facebook-ով ցույց տամ, մեկ է, ստեղ լրի ուրիշ որակ եք տեսնելու, էլի, սենց կոպիտ ասած ուզում ես ձերք տաս, այդքան իրական է, մերսի շատ։